Միջան ապալմեր տեղներ կու աղբեր, սպասում են զինված, որ կյանքին բախվեր, մինչ է վետ կյանքը շատ էր կծե պարան, բայց են մեկը չեր թողեր, որ են մեկը կախվեր, շատերն են իրանց կողմից մախվեր, շատերն էլ հենց իրանց կողմից բրախվեր, չգիտեին փողի ամը, բայց չեն է ծախվեր, երկուստ է պախումի, բայց չեն է պախվեր, այլ հակրակ իրար մեշ-մեշկի, անձևի տեղ ուզում են քեշ վեշնի, մինչ է վետ շատ են կրվել կյանքի հետ, նրա մար գիտեին, որ ճիշտը խպել նա բերվշնի, ու բերվշնի, գրակը փչում, որ դիմաց սաղ դարնա մոխի, սատանան դժողքում անձան պատանջում, նրանց ովքեր աղբորը թողին, տորմուզները փոխին, տեղը տերերի գազ, կյանքից է ստացել են երազանց դաս, կյանքից է լուծում են երազանց շանս, մտքերս տեղացնել զգացեց զգաս, շրամներ վրաս ոնց ես երկյակունդը, բայց խեղդում է թունդը, գազ էին տալի որ թռն էին անդունդը, ու գազ կուկրատ, ու պասվի պարաշտ, գազ դու պրեպ, գազ դու պրեպ, տվեր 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 գազ դու պրեպ, հաստատ կբացվի պարաշուտը նենց որ տվեր տվեր գազ դու պրեպ, գազ դու պրեպ, Gas du brat, davay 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 gas du brat, gas du brat, gas du brat. Ach bitte du du, ach bitte du du, ach bitte du du, ach bitte du du, davay demit patere shurtu. Ach bitte du du, de du hitzen gel ach bitte du du. Yeah, ach bitte du du, sag ich schon mit komm ach bitte du du. Ach bitte du du, davay demit patere shurtu. Ach bitte du du. Ахпере туту, ахпере туту, сахашхар миком ахпере туту, те тухицен гел ахпере туту, сахашхар миком ахпере туту. Ахпере туту, давай темит патер шурту, те тухицен гел ахпере туту, сахашхар миком ахпере туту. Ахпере туту.